որ Հայաստանից ուզում են երկրորդ Ուկրաինա դարձնել։ Դա շատ ակնհայտ է։ Ինչ է նշանակում Հայաստանը պետք է հրաժարվի ռուսական էներգակիրների օգտագործումից։ Բա ինչ է օգտագործել, ադրբեջանականը, թե թուրքականը։ Այսինքն դուք Հայաստանը ուզում եք ամբողջությամբ կախման մեջ մտցնել Թուրքիայից եւ Ադրբեջանից։ Չի լինի նման բան, չի կարա նման բան լինի, չի հասցնի Նիկոլը դա անի, որովհետև հայ ժողովուրդը իր ձենը բարձրացնելու է, հայ ժողովուրդը իր քայլը անելու է։ Եվ այդ քայլերից մեկը Վաղարշապատում մոտակա օրերին տեղի ունեցող ընտրություններն են լինելու։ Անցած եթերին է դիմեցի, այսօր էլ եմ դիմում։ Սիրելի, իմ շատ սիրելի Վաղարշապատում եւ կողքի համայնքներում ապրող հայրենակիցներ, թող լինի դա իմ խնդրանքը, թող լինի դա իմ հորդորը։ Մտածեք ընտրամաս գնալուց առաջ ում եք ընտրելու, որովհետև եթե դուք